Դադար Մնացականյանը երաժշտական կրթություն չունի, բայց այս փաստի մասին խոսելն ավելորդ է, որովհետև նրա մասին չի կարելի ասել մասնագիտական կամ սիրողական մակարդակի երաժիշտ։ Միանգամից ասենք, էությամբ ստեղծագործող անհատականություն է Մխիթար Մնացականյանը։ Նա իր ստեղծագործական պահը առհասարակ չի անջատում, չի սահմանազատում իր կեցությունից։ Ստեղծագործում է միանգամից, ինչպես ինքն է ասում, նույն գործը այլևս երբեք չկրկնելով։ Նրա ստեղծագործության բախտը կախված է որոշակի բարենպաստ պայմաններից։ Եթե այդ պահին ձայնագրեցին, այն կմնա, եթե ոչ, ապա բազում այլ գործերի պես կմոռացվի, իրավի ապտոսալ կարելի է։ Մխիթար Մնացականյանի ստեղծագործական գործունեությանը սատարում է որդին, ավելի ճիշտ սա համագործակցություն է։ Որդին Ալեքս Մնացականյանը սովորում է բժշկական ինստիտուտում, դարձյալ երաժշտապես օժտված անձնավորություն է։ Ասենք միայն, որ մասնակցում է ԿՎՆ-ի խաղերին և հատկապես իր մասնակցությունը բերում երաժշտական առումով։ Հարուստ կյանքի ուղի ունի Մխիթար Մնացականյանը, չնայած տակավին երիտասարդ կոչվելու իրավունքին։ Ծնվել է Սևանում, ապրել է Նոյեմբերյանում, ստեղծագործում է Երևանում։ Աշխատելով տարբեր բնագավառներում, ընկերների լայն շրջապատ ունի՝ արվեստագետներ, գիտության վաստակավոր գործիչներ, սպորտմեններ, բժիշկներ։ Ուտես է պատճառը, որ ստեղծագործություններն էլ բազմավոճ են՝ ջազային, էստրադային, դասական, երաժշտական ճյուղերին բնորոշ առանձնահատկություններով։ Երկար ժամանակ չի նվագել, առաջին անգամ դաշնամուրին մոտեցել է, երբ Մնացականյանների ընտանիքը ապրում էր Նոյեմբերյանում։ Այնպես ստացվեց, որ մշակույթի տանը կից բացվեց երաժշտական դպրոց։ Դպրոցում քննություններն անցկացնելու համար նախորդ օրվա երեկոյան դաշնամուր բերեցին, և այդ գիշեր Մխիթարի հարազատները չքնեցին։
ամբողջ գիշեր փնտրում էին երեխային եւ միայն առավոտյան գտան դպրոցում դաշնամուրի մոտ։ Երբ քնության ժամանակ ուսուցիչը փորձում էր նրա լսողությունը, համարձակորեն մոտեցավ դաշնամուրին եւ երկու ձեռքով, որքան որ կարող էր, նվագեց Պատմասկովնիի վիչերա հայտի երգը։ Հետո հնարավորություն չունեցավ երաժշտական կրթությունը շարունակել, բայց երաժշտությունը այդպես էլ մնաց նրա էության բաղկացուցիչ մասը։